Որոշում ուժի մեջ մտնելուց հետո դեղատոմսով բաց են թողնվելու հետևյալ խումբ դեղերը. Հսկվող դեղեր և դեղանյութեր, թմրամիջոցներ և հոգեմետ հոգեներգործուն նյութեր պարունակող, անվճար կամ արտոնյալ պայմաններով տրվող, ինչպես նաև համակարգային ազդեցությամբ հակավարակային միզոտրոպով պարունակող դեղերի մասով. Մնացած Հայաստանի Հանրապետություն գրանցված դեղատոմսող դուրս գրող դեղերի համար սույն որոշումը ուժի մեջ կմտնի միայն 2023 թվականից, էլեկտրոնային առողջապահության լիարժեք ներդրումից հետո։ Այս որոշման արդյունքում Հայաստանի Հանրապետությունում գրանցված մոտ 5000 անվանում դեղերից միայն 13%-ը կներառվեն դեղատոմսով բաց թողնվող այս սույն կարգի ուրեմն շրջանակներում, մնացած ավելի մեծ խմբականակը 23 թվականից միայն կդառնա պարտադիր դեղատոմսով դուրս գրվող։ Որ օրվանից է, որ քաղաքացիները այլևս հակաբիոտիկ չեն կարողանալու առանց դեղատոմսի գնել։ Հուլիսի 1-ից այս խումբ դեղատոմսերը արդեն իսկ չէին կարող դուրս գրվել։ Ուղղակի որոշում էր կայացվել կառավարության կողմից որոշակի ժամկետով ողջ անվանացանկի համար հետաձգել որոշումը և պարզեցումներ բերել դեղատոմսերի ձևերի մեջ։ Հիմա, ինչպես և առաջ այս փոքր խումբ դեղերի համար պարտադիր կմնա դեղատոմսով դուրս գրվող գրելու պահանջը, իսկ մնացած խմբականի համար կհետաձգվի ևս մինչև 2023 թվականը։ Մասնագիտական քննարկման մեջ չմտնելու համար ուղղակի ուզում եմ նորից հորդորել նախագծի երկու կետը, որոնք վերաբերվում են մեկ գլուխը և մեկ կետը, որոնք վերաբերում են անասնաբուժական դեղամիջոցների դեղատոմսով ներգրման ներկայիս դրությամբ հանել նախագծից, քանի որ այդ կետերը հնարավոր է խնդիր առաջացնեն անասնաբուժության ոլորտի համար։ Հնարավոր է, թե կառաջացնեն։ Մեր մասնագետները ասում են, որ կառաջացնեն։ Ինչ խնդիր ունի։ Հետևյալն է, ներկայիս դրությամբ, պարոն վարչապետ, մեր մասնագետները ասում են, քանի որ մեր մոտ լիցենզավորված անասնաբուժի ինստիտուտ որպես այդպեսին դեռևս կայացած չի, պարզ չի լինելու, թե ով է դուրս գրում դեղատոմսը, պարզ չի լինելու, թե ով է վերահսկողությունը իրականացնում, և ամեն դեպքում անասնաբուժական դեղամիջոցների ներմուծումը և շրջանառությունը մեր մոտ ծննդի անվտանգության պետական ծառայության կողմից է կարգավորվում, այսինքն մեր մասնագետները ասում են, որ յուրահատկություններ կան հենց անասնաբուժական դեղերին վերաբերող, որոնք այս կարգը չի կարգավորում և կարող խնդիրներ է առաջացնելու։ Եթե մենք այս կարգը տանենք, մենք խնդիր ենք ունենալու, որ ընդհանրապես բաներ անասնաբուժական պրեպարատներ հնարավոր չի լինելու առնել։ Շատ դժվար է տարբերակում մտցնել անձը դեղատնից նույն հակաբիոտիկը գնում է մարդու համար, պացիենտի համար, թե անասնաբուժական նպատակներով, այսինքն մենք որոշակի ռիսկեր ենք գտնում, որ թերի կարգավորում կունենանք, եթե բաց մնա։ Մենք առաջարկում ենք հենց որ իրենց օրենքը ընդունվի և իրենց օրենքից բխող ենթարեզդրական ակտերով մեր կարգում սահմանված կետերը ուժը կորցրած ճանաչվեն և կարգավորվեն իրենց ուրեմն ենթարեզդրական ակտերով, բայց մինչև այդ որոշակի կարգավորում պետք է լինի։ Իսկ ներեք, շատ են դեղերը, որ և մարդկանց բուժման համար են օգտագործվում և կենդանիների։ Դե կոնկրետ դրանք հենց հակաբիոտիկների մասով են բան լինում, արդիական այս պահին, որոնք որ ըստ չափաբաժնի կամ որոշակի ուրեմն դեղեր կարող են կրկնվող լինել և մարդկանց և կենդանիների համար։ Հիմա մարդը կարող է գալ իրենց դեղատոմս պահանջեն, ինքը ասի ես մարդու համար չեմ ուզում, ես ենթադրենք իմ կենդանու համար եմ ուզում, հիմա այս իրավիճակը ո՞նց պետք է կարգավորվի։ Այդ ստացվում է, որ մենք կառավարության որոշումը ընդունում ենք, բայց բոլորը համատարած կգնան կասեն, տենց լուրերը մանավանդ արդեն մենք հետ տարածեցինք, կգնան կասեն մենք մարդու համար չի պետք, մեր կենդանու համար է պետք, ու տենց կստացի, որ ոչ մի բան չենք կարգավորում։ Բարև Վարչապետ, համաձայնվելով, բայց հիմնական հարցը հետևյալն է լինելու, այդ դեղատոմսը, որ օրինակ կովի համար ենթադրենք պետք է դուրս գրվի, հարցամանում, թե ով է դուրս գրելու։ Ես վստահում եմ ոլորտի մասնագետներին, որոնք ասում են, որ խնդիր է լինելու, այսինքն ես ինքս
չեմ կարա դեզ ապացուցեմ պատճառը հետևանքային կապերը մասնագետները ամբողջությամբ ինչի են այդպես տպնդում, բայց ես մեր մասնագետների մի անշանակ վստահում եմ, որ խնդիր կարող է առաջանալ։ Տիկին Ավանեսյան, ինչ խնդիր կառաջանա, եթե մենք վերադարձնենք կոմիտե, նորից քննարկեք ավելի մանրամասն։ Խնդիր կառաջանա։ Ոչ, պարոն վարչապետ, իհարկե, եւս մեկ անգամ լրացուցիչ քննարկենք եւ լավագույն լուծումը գտնենք։ Շատ լավ, պարոն Ավինյան, բոլոր մասնագետներին հրավիրենք, հասկանանք պրակտիկայում խնդիր կլինի թե չէ։